Բարև ձեզ։ Եթերում մարդասրույցն է, արձասրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք հանրային ֆինանսների կառավարման միջազգային խորհրդատու Վարդան Արամյանին։ Բարև ձեզ, պարոն Արամյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Սիրով։ Այսօր կփորձենք խոսել տնտեսությունից, ամփոփել 2023 թվականը։ Տեսեք, իշխանությունների կողմից ներկայացվող հիմնական ձեռքբերումը այս տարիների դա տնտեսական աճն է։ Նրանք նշում են, որ վերջին 5 տարվա ընթացքում ունեցել են 28% տնտեսական աճ, բերում են միջազգային կազմակերպությունների ցուցանիշներ, օրինակ Աժույթի միջազգային հիմնադրամի հաշվարկներով մեկ շնչին բաժին ընկնող հնայի ցուցանիշով Հայաստանը առաջատարն է Հարավային Կովկասում։ Ճիշտ է, ասում եմ, մնացած բոլոր ոլորտներում ունենք ձախողումներ, բայց նայեք, մենք բարգավաճում ենք։ Պարոն Արամյան, հիմա փորձենք հասկանալ, իրոք մենք բարգավաճում ենք։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ տերմինները պետք է ճիշտ մենք օգտագործենք, որովհետեւ տնտեսագիտական ակադեմիական աշխարհում տնտեսական աճը դա դեռ չի նշանակում տնտեսական բարգավաճում կամ այսպես ասած տնտեսական զարգացում։ Հա, որովհետեւ տնտեսական զարգացում կյանքի որակի փոփոխման հետ կապված այլ ցուցանիշներ պետք է մեզ օգնության հասնեն։ Լավ լուրը այն է, որ այո, իրականում Հայաստանի Հանրապետության տնտեսությունը 23 թվականին շատ ավելի բարձրատնտեսական աճի ցուցանիշ կգրանցի, քան հարավային Կովկասում, որևիցե երկիր, Ադրբեջանը շուրջ 1-2%-ով, երևի ամենայն հավանականությամբ կսահմանափակի իր տարին, Վրաստանը 6-7%-ի շրջանակներում, բայց գիտեք, երբ որ մենք խոսում ենք տնտեսական աճի մասին, իհարկե նորից եմ ասում, դա լավ լուր է, որովհետև համընդհանուր ամեն դեպքում եկամուտների աճը տեղի ունենում տնտեսությունը, ոչ թե հասարակության անդամները, որովհետև հասարակության անդամների մասով պետք է իմանանք վերաբաշխումը ոնց է կատարվում։ Այսինքն որքանով է ներառական տնտեսական աճը։ Որքանով է ներառան, ճիշտ նկատեցիք, այսինքն արդյոք այդ գումարները գնում են նաև միջին և ցածր խավի ներկայացուցիչները, ու այդտեղ պետք է նայենք վերջին 5 տարիների ընթացքում ինչպիսի գործիքներ են ներդրվել։ Դիտարկմամբ ես կարծում եմ, որ միջին ու ցածր խավը մի քանի ցուցանիշներ կան, որոնք որ խանգարում են, որպեսզի իրանց եկամուտները թույլ տան իրանց բարեկեցությունը աճել։ Առաջինը նա եղել, որ հեղափոխությունից հետո, այսպես կոչված 2018 թվականին հենց միջին ու ցածր եկամուտով խավը նետվեցին եւ սպառողական վարկեր վերցրեցին։ Ընդ որում դա էլ ակադեմիական աշխարհում ընդունված թեզ է, որտեղ նրանց մոտ այդպիսի փոփոխություններից հետո իհայտ է գալի շեղված սպասումներ։ Մտածում են, որ հիմա իրենց եկամուտները քառատրոպ կաճի եւ նետվում են, որպեսզի սպառում անեն, եւ դա իրենց ավելի է գցում ֆինանսական թակարդի մեջ։ Եվ երկրորդը, որը որ միջին եւ ցածր խավի վրա ազդես, դա նաև մոլախաղերն են, շահումով խաղերն են, որը գիտենք, որ անգամներով աճել է։ Հասկանում եք, մի որոշ ժամանակ, երբ որ տեսնում են, որ իրենց մոտ տեղի չունենում այն եկամուտների քառատրոպ աճը, ինչ որ լինում է, գնում են վաբանկ, գնում են եւ զբաղվում են այլ խաղերով։ Իսկ ֆինանսների փոխնախարարը անցած տարի ներկայացնելով թվերը հնչեցրեց, թե ինչ ահռելի գումարներ են ներդրվել, հա՞, Հայաստանի քաղաքացիները։ Այո։ Ընդհանուր ներդնում էր, ներկայացնում էր ընդհանուր կատարված խաղադրույքների ծավալը, որը 5 տրիլիոնից ավել էր, պատկերացրեք։ Ես ձեզ վստահեցնում եմ, անգամներով, նույնիսկ 10-ից անգամ ցածր ցուցանիշը եղել 2017 թվականը։ Հիմա դա բնականաբար եկամուտների վերաբաշխման վրա ազդում է։ Անդրադարձավ առաջին մասը, անդրադառնալով տնտեսական աճի կառուցվածքի մասին։ Այս կառուցվածքը ևս դրոշակ է բարձրացնում եւ լավ լուրին զուգահեռ, լավ լուրը դուք արդեն ասացի, կառավարությունը արդեն նշել է, որ բարձր տնտեսական աճի ցուցանիշն է, վատ լուրը նաեւ, որ դա կարծես թե մեր մկանների եւ մեր հնարավորությունների հաշվին չէ։ Ինչ ես ի նկատի ունեմ, տեսեք 2001-2008 թվականներին մեզ մոտ ևս գրանցվում էր երկնիշ տնտեսական աճ, նույն ձեր մատնանշած միջազգային կառույցները շտապում էին եզրույթներ նետել ասպարես, որ նույնիսկ համաշխարհային բանկը թվարկեց, մեկ հրապարակում արեց Կովկասյան վագրերի մռնչոցը, որ ասում էր, որ գիտեք, այսպես աճում են, բայց կյանքը ցույց տվեց, որ դա կայուն չէ, որովհետև մենք աճում ենք, այլ երկնիշ տնտեսական աճը լինում էր համընդհանուր գլոբալ
աշխարհի բումային, այսպես ասած, գումարը շատ էր ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհը վերելքի ցիկլի վրա, եւ այդ գումարները լցվում էին դեպի Հայաստան, եւ բնականաբար դա գնում էր կապիտալ շինարարություն եւ ծառայություններ։ Բայց երբ որ այդ գումարները կանգ առան, 2009 թվականին մենք ունեցանք այնինչ ունեցանք, եւ կյանքը ցույց տվեց, որ իրականում 7%-անոց տնտեսական պոտենցիալը, որ մենք գնահատում էինք վիճակագրական տարբեր գործիքներով, դա միֆ է, դա այդպես չէր, վիճակագրական ցուցանիշների մեջ կար աղմուկ։ Հիմա նույնը, եթե մենք պրոյեկտ ենք այս իրավիճակի վրա, դենի գիտեք, տեսեք 22 թվականը մենք ունեցել ենք 12.6% տնտեսական աճ։ Դրա առուցի բաժինը երեք ճյուղեր են հիմնականում ապահովել. սպասարկման բոլոր ծառայություններ, կապիտալ շինարարություն եւ առևտուր։ Բոլոր այս երեք ճյուղերը համարվում են տրադիցիոն ոչ արտահանելի հատված։ Տնտեսագիտական գրականությունը փաստում է, որ աճի երկու մոդել կա՝ առաջարկով մղվող եւ պահանջարկով քաշվող։ Առաջարկով մղվող տնտեսական աճի մոդելը շատ ավելի կայուն է, քան պահանջարկով մղվողը։ Պահանջարկովը ո՞նց է աշխատում, փողը գալիս է, այս երեք ճյուղերը աճում են։ Փողը կանգնում է, այս երեք ճյուղերը միանգամից խնդիր են ունենում։ Հիմա մեր մոտ այդ տարբերակն է, ձեր նշած։ Մեր մոտ այդ տարբերակն է, փողը գալիս է ռեստորանային բիզնեսը, աճում է, նոր սեղաններ, աթոռներ են ավելանում, փողը կկրճատվի, այս սեղաններն ու աթոռները կվերցնեն եւ կհավաքեն, իսկ այն մատուցողներին, որ ներգրավել են որպես աշխատող, գործազուրկ կդառնան։ Այսպիսին էլ մեր կառուցվածքը եւ դրա հետեւը թաքնված գործոնները մեկ անգամ չէ, որ տնտեսագետներ, այդ թվում նաեւ ես մատուցել ենք, դա հիմնականում ռուս-ուկրաինական հակամարտությունն է։ Եվ դրանով պայմանավորված, օրինակ 22 թվականին 12.6% տնտեսական աճի շուրջ 11%-ային կետը պայմանավորվեց ոչ արտանելի հատվածը, իրավիճակը շատ ավելի տխրեցուցիչ է 23 թվականին, որովհետև եթե մենք տեսնում ենք, որ 11%-ից ավել նույնիսկ մշակող արդյունաբերությունը աճում էր 23 թվականին նույնիսկ դա այդպես չէ, եւ մենք ունենք այստեղ խնդիր։ Այսինքն մենք արդյունաբերական աճ չունենք ըստ էության, նաեւ գյուղատնտեսությունն է հանգում առնում։ Եթե նայում ենք, տեսեք, նոր հրապարակված ցուցանիշներով 9.4% եղել է տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Իհարկե դա չպետք է շփոթել տնտեսական աճի ցուցանիշի հետ, բայց ամեն դեպքում դա ուղղորդիչ է, տնտեսական աճը կլինի դրա շրջակայքերում։ Հա, հիմա եթե մենք նայում ենք ամբողջ ամիսներով ինչպիսին է եղել ամսական վարկագիծը արդյունաբերության, համարյա թե 10 ամիսների ընթացքում, բացառությամբ հոկտեմբեր ամսի, բացառությամբ նոյեմբեր ամսի ներողություն, նա ունեցել է բացասական աճ արդյունաբերությունը։ Միայն նոյեմբեր ամսին վիճակագրական կոմիտեն փոքր ասխանիշ է դրել եւ ասել է, թե ինչի համար է այդ բացասական աճը միանգամից կտրուկ դարձել 2%-ից մի փոքր ավել դրական աճի, որտեղ որ սերչական ոլորտում 13 անգամից ավել աճել է ոսկերչական ոլորտի արտադրության թողարկման ծավալները։ Սա տարօրինակ չէ։ Տարօրինակ է նրանով, որովհետեւ տնտեսական երևույթներում եւ այդպես արագ չի լինում։ Ես ենթադրում եմ, այդտեղ մի հատ հիպոթեզ կա, որ ոսկերչական արտադրությամբ զբաղվող ուղղակի այդ ոլորտը գործարանը բերել են գրեթե ավարտուն տեսքի հասարցած ապրանքներ, դրանք որոշակի ձևափոխել են, վրեն մի բան են ավելացրել եւ դարձել է ԵԱՏՄ ապրանք, վերարտահանել են դեպի Ռուսաստան, որովհետեւ հնարավոր չէ, որ մեկ ամսվա ընթացքում ամիս ամսվա վրա նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ դու 13 անգամից ավել միանգամից թողարկում ունենաք։ Այսինքն վիճակը մնացել է նույնը։ Վիճակը մնացել է նույնը։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսության, այստեղ ևս մենք տեսնում ենք, որ էական աճեր, չնայած որ վարկային մեծ ծավալներ է գնում, չնայած որ սուբսիդավորման ծրագրեր են իրականացում, բայց ամեն դեպքում գյուղատնտեսությունը դեռևս չի կարողանում թևակոխել, ասենք 6-7%-անոց աճերը։ Պատանվում է 2-3% շրջանակներում, նույնիսկ ամիսներ են եղել, որ 1-1.5% տնտեսական աճը ունեցել, իրական աճը ունեցել։ Սա ինչի մասին է խոսում, Դենիկ։ Սա խոսում է այն մասին, որ մեր տնտեսական աճը իհարկե ուրախալի է, բարձր է, բայց կառուցվածքը խոցելի է։ Խոցելի է ինչու, որովհետև լիարժեք մենք կախված ենք թելով արտածին գործոններից։ Այդ գործոնները 22 թվականին 3-ն են եղել,
Da, ele fizicacan anzanscățov pohanțumnere, uite, ghite închefor. Patrasma ca nirea vicea chelinum, mi-am camis martic porțumen apova grel idens, ief, idens gumarnere, de la pohumen aveli anvatang hangarvaner, voriți ele vrastana, haiastana, cărgastana, azastana, ievaile. E crotoguțuna da ele fizicacan anzanț aițelunerit tvacanaki ace, înghite în gorusa staniț ancam nerov aițelunerit tvacanaka acele, iar ca starii ieva sunec, baiți aveli hameste, vorim asinghez, naiv husele mectar. Առաջ եւ երրորդ գործոնը եղել է վերարտահանումը։ Եթե մենք նայում ենք ցուցանիշների մասով, օրինակ 2012 թվականին, 2022 թվականին ներերկություն մենք շուրջ 5.4 միլիարդ դոլարի արտահանում ենք ունեցել, դրա շուրջ 2.4 միլիարդը եղել է դեպի Ռուսաստան։ Այս տարի էլ, այսինքն դեպի Ռուսաստան արտահանումը անգամներով աճել է։ Այս տարի ևս առաջնորդող է դեպի Ռուսաստան արտահանումը, շուրջ 60%-ից ավել մենք արտահանում ունենք։ Եվ այդ վերաարտահանումը, երբ որ դու ներմուծում ես եւ արտահանում ես, բնականաբար որոշակի գումար թողնվում է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սրանք եղել են այն հիմնական գործոնները, որոնք պայմանավորվել են մեր տնտեսական աճը։ Պարոն Արամյան, հիմա կհարցնեն, ի՞նչ վատ է, որ այսինքն չենք կարող մենք զարգանալ առևտրով, ծառայությունների մատուցմամբ, եւ շատ դեպքեր, շատեր կարող են մտածել, ինչ պետք է արդյունաբերությունը կամ գյուղատնտեսությունը։ Եթե կա փող, եթե այստեղ զարգանում են, թող այսպես զարգացնեն։ Գիտեք, երբեք այս աշխարհում չգիտեն որևիցե երկիր, որը չի համարվում տուրիստական կենտրոն, եւ նա կարողանա արդյունաբերություն առևտրի վրա առևտրի վրա հիմնված տնտեսական կառուցվածք ունի, եւ դա լինի Կայում։ Հասկանում եք, մենք տուրիստական կենտրոն որպեսզի ունենանք, պետք է ունենանք նաեւ ենթակառուցվածքներ, պետք է ճանապարհները եւ օրինակ հենց նույն թռիչքները բավականին նշան լինեն, մենք ունենանք ոչ միայն ենթադրենք օդային թռիչքներ, այլ նաեւ երկաթուղային թռիչքներ, ավտոտրանսպորտ եւ այլ եւ այլ։ Եվ այդ տեսանկյունից կարծես ենթակառուցվածքների ինդեքսով Հայաստանի դիրքերը այդքան լավը չեն։ Ասենք, եթե այն մատում ենք, օրինակ համաշխարհային բանկը ունի այդպիսի ենթակառուցվածքների ինդեքսի ցուցիչ, որով որ մենք վերջի հարյուրակի մեջ ենք մտնում, հասկանում եք, մենք այդ մեր դիրքերը այդքան լավը չեն։ Հետևաբար հավակնել, որ տուրիստական կենտրոն կարող ենք լինել, կարող ենք մենք զարգացնել տուրիստական ճյուղը, տուրիզմի ճյուղը, կա այնտեղ պոտենցիալ, բայց հավակնել, որ մենք կարող ենք մրցել շատ ավելի լավ ու ավելի էժան ենթակառուցվածքներ ունեցող երկրների հետ, ես մի փոքր դա չեմ կարող կիսել։ Երկրորդը, կյանքը ցույց է տալի, որ եթե դու փոքր երկիր ես, քո ոչ արտանելի հատվածը թիրախավոր որպես գերակա ճյուղ, դա վտանգավոր է։ Դու Չինաստան չես կամ Ռուսաստան չես, որ անթադ քո ներքին պահանջարկի հիման վրա կարողանաս դու աճես, հասկանում եք, որովհետև մասշտաբի էֆեկտ դու չունես, փոքր երկիր ես, դու հիմնական քո ճյուղը պետք է լինի արտաքին շուկաներ, հետևաբար արտահանում, այսինքն իհարկե։ Եվ երրորդ մանը, գիտեք, երբ որ դու ունենում ես արտահանում, ընդ որում դիվերսիֆիկացված ոչ դեպի մեկ երկիր, այլ մի քանի երկրներ, դա քո տնտեսությանը տալիս է մեծ դիմադրուխականություն։ Այնպես օրինակ, տեսեք 2009 թվականին, երբ որ ճգնաժամը եղավ, այնպես չէր, որ մեծ անկումներ արձանագրվեց աշխարհի բոլոր երկրներում։ Չինաստանը նույն շարունակում էր աճել, հասկանում եք, նույն ասիական դիտածաշրջանի այլ երկրները շարունակում էին աճել այն ֆոնի վրա, երբ որ Միացյալ Նահանգներում եւ Եվրոմիությունում գրանցվում էին անկումներ։ Ասելս նաեւ, որ աշխարհային պիսին է, եթե դու կարողանում ես քո ապրանքը հրամցնես ներկայացնել այլ երկրների, ճգնաժամերին դու դիմադրողականությունը բավականին մեծ է, որովհետեւ մի թելը, երբ որ կտրվում է, դա չի նշանակում, որ քո կյանքի վերջն է։ Իսկ երբ որ դու միայն փողով ես սնվում, եւ դա միայն քո ներքին տնտեսության հետ է կապված, այդ փողը դանդաղում է կամ կտրվում է, միանգամից գալիս է կյանքի վերջը, ինչպես եւ որ եղավ 2009 թվականին, մենք աշխարհում գրանցեցինք 5-րդ ամենաբացասական, ամենավատ ցուցանիշը՝ 14.1% տնտեսական անկում։ Այսինքն վերջ առաջ անխուսափելի է այդ անկումը։
Եթե քո շարունակում է քեզ մոտ ոչ արտանելի հատվածը լինել Լիդիա Ռուշիդենս, դրա համար տնտեսագիտական ակադեմիական աշխարհում միշտ ասում են, որ այդպիսի շոկերի պայմաններում դու ինչ պետք է անես։ Դու պետք է շատ արագ կարգապերես թո հարկային գործիքները, պետք է փորձես շատ մեծ հարկման գործիքներով վերցնես այն ավելցուկ գումարները, որը հայտնում է ոչ արտանելի հատվածը, որովհետև ոչ արտանելի հատվածը, գիտեք, ինքը մի քանի ուղղություններով խեղտում է արտանելի հատվածին։ Առաջին ուղղությունը դա եկամուտների աճն է, որովհետև ոչ արտանելի հատվածում նաև այդ փողի ներհոսքի պարագայում տեղ ունենում փոխարժեքի արժևորում։ Ոչ արտանելի հատվածի եկամուտները աճում են, իսկ արտանելի հատվածինը նվազում են։ Սա առաջին ուղղությունը, որով որ խոսվում է արտանելի հատվածը։ Երկրորդ՝ ռեսուրսների պայքարում։ Ոչ արտանելի հատվածը կարողանում է ավելի թանկ վճարել եւ աշխատուժներ գրավել, արտանելի հատվածը չի կարող, որովհետեւ եկամուտները կրճատվել են։ Այսինքն միանշանակ խփում է արդյունաբերությանը այս եւ երրորդ աճը, հա՞։ Այո, եւ երրորդ ուղղությունը։ Փողի ներհոսքի պայմաններում գալիս է գնաճային վտանգներ։ Բնականաբար կենտրոնական բանկերը արձագանքում են դրան, տոկոսադրույքները բարձրացնում են։ Դրա համար այստեղ տոկոսադրույքների բարձրացումը ազդում է երկու ճյուղերի աշխատանքային կապիտալի վրա, որտեղ փող են վերցնում, որպեսզի իրենք աշխատեն։ Ոչ արտանելի հատվածը ունակ է այդ տոկոսադրույքների բարձրացմանը դիմագրավել, որտեղ եկամուտները աճում են, իսկ արտանելի հատվածը խեղդվում է։ Այսինքն մի քանի ուղություններով հենց արտանելի հատվածը սկսում է խեղդվել այս մրցապայքարում։ Ես դրա մասին խոսել եմ մի դեպք 22 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, նախազգուշացնում էի, որ կտեսնեք, մենք 23 թվականին, եթե այսպես շարունակվի, մեր արտանելի հատվածը լուրջ խնդիրների առաջ է կանգնելու, այդպես էլ եղավ։ Հիմա երբ որ նախ ուրախալի է, որ արդեն հենց կառավարության անդամներն են փաստում, որ արդյունաբերությունում խնդիր ունենք, տխրեցուցիչ է այն, որ ուշացած են անդամ արձագանքում։ Այդ ինչ պետք է անել, որ չեն արել արդյունաբերության ոլորտը։ Հենց դա եմ փորձում ասեմ, առաջինը, երբ որ դու պետք է հարկես արտանելի ոչ արտանելի հատվածը, իհարկե ես շատ լավ հասկանում եմ, որ հարկելու համար հարկման մեխանիզմները կամ օրենսդրությունը պետք է փոխես։ Դրա համար երկու բան գործողություն պետք է առաք կատարվեր։ Առաջինը, նախ եղած օրենսդրության շրջանակներում փորձեին հարկման մեխանիզմները ներդնել, ես 1-2 առիթով ասել եմ, թե ինչպես կարելի էր օրինակ վարսակալական շուկան հարկել, որովհետև այսօր էլ կա օրենսդրական պահանջ, որ եթե դու վարսակալությունից փող ես ստանում, դու պարտավոր ես հարկ վճարել, ինչը որ շատ քիչ մարդիկ էին այդպիսի պարտավորությունները կատարում, իսկ այդպիսի գործիքների մասին ասել եմ, ինչ պետք է անել։ Երկրորդը, զուգահեռ նաև պետք է փոխել հարկման ռեժիմը, հաշվի առնելով, որ այս իրավիճակը ամեն դեպքում կարող է ձգձգվել տարիներ, ոչ միայն 22 թվականին, այլ լիներ 23, 24, նույնիսկ 25 թվականին, կախված նրանից, թե այդ հակամարտությունը ինչքան կձգձգվի, ինչ տեղի կունենար քաղաքականն, այսինքն դու միշտ պետք է պատրաստ լինես, եւ այդ առումով պետք է նաեւ հաստատագրված վճարների ռեժիմը փոխել, որոշակի ոչ արտանելի հատվածի սեկտորներ պետք է գային նորմալ հարկման ռեժիմ։ Ես շատ լավ հասկանում եմ, գիտեք դենիք, որ կան բավականին խնդիրներ, միշտ պետք է այդ մը քննարկել, բայց քնարկ այսպիսի շուկային իրավիճակում պետք է փոքր արագ գործես։ Եվ երրորդը, ինչ պետք է անել բացի հարկումից, շատ բարձր պետք է մակարդակի վրա տեղափոխեին դրամարկային եւ հարկաբյուջետային կոորդինացիան։ Հասկանում եք, այդպիսի շուկային պայմաններում, երբ որ փող է լսվում ուղղակի տնտեսություն, դրամարկային մարմինները պետք է անեն այն, ինչ որ արեցին, այսինքն փորձեն գնաճային սպասումները կառավարեն, թույլ չտան, որպեսզի գնաճը գլուխ բարձրացնի, դրա համար տոքսադրույքներն են բարձրացնում, դրա համար թույլ են տալի, որ փոխարժեքը արժևորվի, ու մեր պետք որ փոխարժեքը չարժևորվի կառավարությանը, որովհետև կառավարությունն է պատասխանատու տնտեսական կառուցվածքի տնտեսական պոտենցիալի համար։ Այդտեղ ակադեմիական աշխարհում եւ դրամարկային եւ հարկաբյուջետային քաղաքականությունների համատեքստում կա այսպես կոչված ստերիլիզացիոն քաղաքականություն, որը պետք է արվեր։ Այս ինչ է անում կենտրոնական բանկը եւ կառավարությունը։ Կենտրոնական բանկը պետք է գներ ոչ թե ընդ այն 570 միլիոն դոլար շուկայից հետ քաշելով եւ թույլ չտալով փոխարժեքի արժևորում, հետագա արժեմ, այլ կարող էր գնել օրինակի համար շատ ավելի անգամներով ավել, 1.5-2 միլիարդ, կախված թե շուկան ինչպես կարձականք էր, հա,
Հարցը կարող է այդպես անել եւ փոխարժեքը չլիներ ընդհանուր 380 դրամ, այլ լիներ 430-440, այո կարող էին, բայց այդտեղ կար գին, հասկանում եք, կենտրոնական բանկը միայնակ դա չէր կարող անել, որովհետեւ դոլարը երբ որ կենտրոնական բանկը գնում է, հետ է նետում նա դրամ, եւ այդ դրամը պետք է նորից դուրս քաշվեր տնտեսությունից. Այդ դուրս քաշման գործիքները ուներ կառավարությունը, ես մեկը ասացի դա հարկերի միջոցով պետք է դա ավելցուկ դրամը հետ քաշվեր, մյուսը պարտքերի թողարկման միջոցով, ներքին պարտ թողարկման միջոցով, եւ ներքին պարտքի թողարկումը պետք է կոորդինացվեր դրամավարկային մարմինների հետ. Եթե այդ դիալոգը տեղի չի ունենում եւ այս գործողությունները չեն անում, կենտրոնական բանկը անում է ինչպես պետք է անել, դրա համար ես նույնիսկ լսել եմ վերջի ժամանակները կենտրոնական բանկին փորձում են մեղադրել այս ամենի մեջ, որը որ մեղմասա ճիշտ չէ. Ես կարծում եմ, որ կենտրոնական բանկը առել է այն, ինչ որ դասագետքերում գրված է եւ կլասիկ դրանավարկային քաղաքականության տեսությամբ է արդարացված, հասկանում եք, դրա համար կառավարությունը պետք է գործողություններ ունենա, չհաշված, որ բացի իմ ասած այդ մակրո քաղաքականությունից միկրո գործիքներ եւս պետք է ներդնել ծախսային քաղաքականությանը, մենք տեսնում ենք, որ միկրո գործիքներ դրել են միայն IT ոլորտի համար, հարկերի միկրոգործիք ասելով ինչ չնա կարող։ Հատուկ նպատակ դա դժվարին ժամանակահատվածներում փորձում է սուբսիդավորման ծրագրեր, ծախսերի փոխհատուցման եւ այլ գործիքակազմով կամ հարկերի արցակային արցակուրտներ ինչ որ նմանատիպ գործիքներ տրամադրելով օժանդակել արտանելի հատվածին, որպեսզի նա այս կանխիկի սուղ վիճակի պայմաններում չգնահատ դեպի խեղդվելը։ Իսկ ինչ արեց կառավարությունը, մենք տեղակ ենք, որ 22 թվականի միջև սեպտեմբեր ամիսը նույնիսկ արտանելի հատվածի գլխին դագանակը պահեց, օրինակ նույն հանկագործության ոլորտում չարդարացված արտանման տուրք կիրառեց, եւ այնտեղից նույն մոտ 54 միլիարդի գումարներ ուղակի քերեց, վերցեց, որը կատարյալ սխալ քաղաքականություն էր։ Դա հասկանում եք, փոխանակ օգնի արտահանելի հատվածին, դեռ մի բան էլ խեղտեց արտահանելի հատվածին, եւ հիմա բողոքում են, թե ինչու է այդտեղ ամենից շատ վատ։ Իհարկե այնտեղ կա նաեւ պատմություն, որը ես իրականում ունեմ հանկագործության ոլորտում, որը կապված է նաեւ սանկցիոն պատմությունների հետ, բայց վստահ եմ, որ նաեւ որոշակի պատճառ կա նաեւ, որ ավելորդ լիկվիդանություն քաշեց արտահանելի հատվածից։ Իսկ այդպիսի գործիքների մասով, եթե մենք նայում ենք զուտ պետական ծախսերի մասով, տեսեք, այսօրվա դրությամբ լավ է թե վատ է, բայց հանրային ֆինանսներից արտանելի հատվածը օգտվում է համեմատաբար շատ ավելի քիչ, քան թե ոչ արտանելի հատվածը։ Միայն ոչ արտանելի հատվածի համար եկամտային հարկի հետ վերադարձի գործիքը, որը տարեկան բյուջեից խժռում է շուրջ 36 միլիարդ, իսկ այս տարի շուրջ 50 միլիարդը կանցնի, հասկանում եք, 50 միլիարդ անուղակի ճանապարհներով գնում է դեպի կապիտալ շինարարությունը, այն էլ բնակարանային շինարարությունը, իսկ բնակարանային շինարարությունը երբեք ինքը չի կարող համարվել արտադրական ճյուղ, հասկանում եք, որովհետև բնակարանը դա երկարաժամկետ սպառման ապրանք է։ Բայց հիմա հպարտանում եմ, որ այսքան շինարարություն է տեղի ունենում Երևանում, եւ դա բարեկեցության ցուցանիշ է։ Դիտեք, ես չէի ասի, որ դա բարեկեցության ցուցանիշ է, դա ավելի շատ արձագանքել է հենց այդ գործիքի, կապիտալ շինարարությունը, արձագանքել է եկամտային հարկի գործիքի։ Իդեպ, ես ուզում եմ հիշեցնեմ մարդիկ, ովքեր մեզ դիտում են, կարան ուղակի մտքով եւ ինտերնետային կայքերում կա այդ տեսանյութերը, երբ որ ժամանակին ես կառավարությունում եմ 2017 թվականին, եւ մենք առաջի անգամ ներդրեցինք զսպաշապիկը 55 միլիոնի շեմը, ես այն ժամանակ զգուշացնում էի այս վիճակի մասին, նույնիսկ լինելով կառավարությունում, եւ տվեցի առաջի ազդակը, որ գիտեք, այդ գործիքից պետք է հրաժարվել, որտեղ մենք տարկի վերադարձի այդ, այո, որտեղ մենք դրանով հասկանում եք, մենք ուղղորդում ենք միջոցները, մեր ռեսուրսները դեպի բնականային շինարարություն, իսկ բնականային շինարարությունը, հասկանում եք, ինքը հաջորդ տարվա քոհնայի ստեղծմանը չի մասնակցում, դու պետք է դրա փոխարեն այդ միջոցները ուղղորդես դեպի արտանելի ճյուղ, դեպի արտադրական ճյուղ, դեպի ենթակառուցվածքներ, այդտեղ պետք է անես։ Իսկ եթե գումարներով նորից վերադառնանք հանրային ֆինանսներից, իսկ քան է օգտվում արտանելի հատվածը, ես թվերը արդեն ասացի, ոչ արտանելի հատվածը ինչքան է օգտվում, լավ կլինի, ես օրինակ երբեք կուտակային չեմ լսել, թե արտանելի հատվածը հանրային ֆինանսներից ինչքան է օգտվում, ես վստահ եմ, որ այդտեղ անգամներով ցածր է լինելու նրանց օգտման աշխանը։ Պարոն Արամյան,
այս տնտեսական աճից ով է օգտվում։ Տեսեք, ես նշեցի, որ հա հնայի ցուցանիշով Հայաստանը առաջատարն է հարավային Կովկասում 8280 դոլար։ Կարծես զուտ ոչ մասնագիտական, հա, վիզուալ, որ նայում ենք, ոչինչ չի փոխվել մարդկանց կենսակերպի մեջ։ Այսինքն նույնն է, բայց այս թվերը աճում են, սա ինչ է, ով է օգտվում այս աճերից։ Ես մի բան ասեմ, նախ եթե մենք վերցնենք անհատի մակարդակով, անհատի մակարդակը միշտ էլ, երբ որ հարցում ես իրականացնում, մարդ միշտ ասում է, ես նախորդ տարվա նկատմամբ գրեթե նույն ձև եմ ապրում, դրա համար, որպեսզի մենք հասկանանք անհատի մակարդակով կյանքի որակ է փոխվել, դա ուղղակի մեկ ցուցանիշով չես կարող նայես սա մեկ, եւ պետք է վերցնես դու առնվազն 10 տարվա պարբերաշրջան, 10 տարի առաջ, ինչ կամ մի 5 տարի առնվազն առաջ, ինչ է եղել, հիմա ինչ է եղել։ Եթե մենք նայում ենք իմ խորին համոզմամբ միջին եւ ցածր եկամուտի շեմիկ կանգնած մարդկանցում, ես կարծում եմ, որ կյանքի որակը մի փոքր ընկել է։ Ինչու՞, որովհետեւ եթե մենք նայենք գնաճի հետ կապված, ինչը գնաճը որոշ դեպքերում մենք նաև ներմուծեցինք, սա պետք է օբյեկտիվ նայենք, բայց տեսեք, մարդկանց եկամուտները աճել է, միջին և ցածր եկամուտների դա խոսք չկա, ես թվերը դա են փաստում։ Միջին ու ցածրը չի աճել։ Չէ, միջին ու ցածրին էլ է աճել, բայց կամ մեկ բայց, երբ որ քեզ մոտ ենթադրենք, դու ստանում էիր 2017 թվականին 100 000 դրամ, հիմա ստանում ես 130 000 դրամ, աճը ակնհայտ է, լավ, բայց դա մենակ բավարար չի, որպեսզի դու քո կյանքի կենսապայմանները ասես լավացել են, թե չէ։ Նախ պետք է ասես այդ 130 000 դրամը արդյոք ինչ էր առնում գնում, օրինակ 5000 դրամը 2017 թվականին եւ այսօր ինչ է գնում, օրինակ պարինային գնաճը բավականին բարձր է եղել, նույնն է թայեն ձեթը, եթե 2017-ին կարող էր գնել 1300-1400 դրամով, հիմա 2000 դրամից օլ իտալիա ձեթը կարող է, այսինքն այստեղ ակնհայտ բարձր է, այսինքն առաջի ցուցիչը պետք է այդտեղից մաքրես դու գնաճը ընդ որում առաջի անհրաժեշտության ապրանքների գնաճը, որ ավելի բարձր եղի, քան ընդհանուր գնաճը, սա առաջինը։ Երկրորդը, որպեսզի հասկանաս 100 000-ը, երբ որ դարել է 130 000, քո կյանքի կենսամակարդակը բարելավել է, թե չէ, պետք է նայես, թե քո պարտավորությունները ինչպես են փոփոխվել, այսինքն քո ծախսերը ինչպես են փոփոխվել։ Եթե դու նայում ես, որ իրականում այդ 130 000-ի համեմատ նաև քո վարկային պարտավորություններն են աճի, ինչի մասին ես արդեն ասեցի, ինչ է տեղի ունեցել 17 թվականին, գնացել շատ վաղ։ 18 թվականներին հիմնականում ովքեր էին այն մարդիկ, որոնք ներդրեցին սպառողական վարկեր վերցնելու փողոցում, կայնած այն մարդիկ, որոնք որ մտածում էին, որ այսա հեղափոխություն կարվի, եւ դրա արդյունքում ենթադրենք իրենց վարած Opel ավտոմեքենա պետք է դառնա Mercedes, եւ որպեսզի նա արդեն իր երազանքը իրականացնի, հասկանում եք, դենեք դա միանգամից վերցում է սպառողական վարկ է վերցնում, Opel-ը դարձնում է Mercedes, բայց իր կյանքում բան չի փոխվում, որովհետեւ իր եկամուտը, ինչպես ասում եմ, 100 000-ից դառնում է 130 000, եւ ոչ թե 100 000-ից դառնում է 1 միլիոն։ Փոխարենը նա պարտադրված է վարկային այդ ցանը բերը քաշել։ Սա երկրորդ ուղությունն է։ Երրորդ ուղությունը, որը որ միջին եւ ցածր եկամուտի մարդկանց մոտ նկատվել է, գիտեք, դենիկ, սովորաբար տնտեսագիտական ակադեմիական աշխարհում կա թեզ, որ մարդիկ երբեմն նետվում դեպի մոլախաղերին, երբ որ նրանց մոտ արդեն անելանելի վիճակ է լինում եւ սոցիալական վիճակները, այդպեսի թեզ կա, սոցիալական վիճակը ինչքան վատանում է, դու ավելի շատ ես նետվում մոլախաղերի հույսով, թե բախտդ կարող է բերել, բայց իրականում շատ ավելի շատ ես խրվում պարտքերի տակ։ Այսինքն սա ցուցիչ է, հա, ինչքան շատ են խաղում, սոցիալական վիճակը վատ է։ Այո, դա նշանակում է, մարդիկ գնում են վաբանկ։ Իսկ ինչ տեղի ունեցավ, երբ որ 2 տարի անդմեջ, եւ դրան իհարկե նպաստեց նաեւ կառավարությունը, որովհետեւ մենք չմոռանանք, իհարկե Փարկասու ֆինանսների նախարարության մասնագետները կարողացան հաղթահարել այդ պատնեշը եւ վերջիվերջո տարան, որպեսզի սահմանափակեն գովազդները, բայց հարց է առաջանում, իսկ ինչու էիք բացում 2018 թվականին։ Ես ինքս երկու ժամանակին նախարար եղած ժամանակով օրինագիծ էի ներկայացրել ազգային ժողով, որպեսզի ընդհանրապես սահմանափակենք եւ արգելափակենք Հայաստանի Հանրապետության ներսում այդ գովազդային արշավը, ինչ արեց նոր կառավարությունը, ուղղակի բացեց դռները, ամեն քայլափոխում մարդկանց քաշեցին, իսկ խաղացողները հիմնականում
շատ մեծ կյանք ցույց է տալի, որ երբ որ դու ունենում ես ինչ-որ երկրորդ անգամ եմ կրկնում սոցիալական խնդիրներ, նետվում ես մի անգամից այդ մոլախաղերին։ Նաև ֆինանսական բուրգերը վերջի շրջանում է։ Այո, եւ դրա արդյունքում ça ավելի վատացեց միջին եւ ցածր խավի ցուցանիշները։ Դրա համար այդտեղ հասկանում եք, մեր վիճակագրությունը չի տալի անհատի բալանսները, հաշվեքշիռները։ Չէ՞ որ մենք եւ դուք, մենք որպես ֆիզիկականաց ունենք եկամուտներ, ունենք ակտիվներ, ունենք պարտավորություններ։ Ես վստահ եմ, որ պարտավորությունները միջին եւ ցածր եկամուտով մարդկանց մոտ աճել է։ Սպառուական վարկերի հաշվին, այդ մոլախաղերի հաշվին եւ գնաճը, որ բարձացել է, բնականաբար ավելի շատ ծախս են կատարում միավոր առաջի անհրաժեշտության ապրանքների մասին։ Փոխարենը, այո, եկամուտները աճում են, բայց այդ աճը համադրելի չէ իրենց պարտավորությունների աճին։ Եվ մեզ ինչ է սպասում 2024 թվականին, պարոն։ Գիտեք, 24 թվականին ես կարծում եմ ամեն ինչ կախված է լինելու երկու կարևոր գործոններից։ Քանի որ մեր տնտեսական աճի հիմնականում հենված է արտածին գործոնների, իսկ այդ արտածին գործոնների գերխաղացողը Ռուսաստանի տնտեսությունն է, այստեղ երկու հարց կա, առաջինը մեզ հետ փոխկապակցված, երկրորդը չփոխկապակցված։ Չփոխկապակցվածը դա Ռուսաստան, Ուկրաինա եւ այլ աշխարհ հակասություններն ու հակամարտություններն են։ Մենք այստեղ տեսնում ենք, որ գիտեք, զուգահեռ ուկրաինական խնդրի բացվել է նաեւ գազայի խնդիրը, եւ այսօրվա դրությամբ արդեն ամերիկյան կոնգրեսում եւ սենատում կրքերը բորբոքվում են, որ մենք բավականին շատ ծախս ենք կատարում դեպի Ուկրաինա։ Եվ քանի որ պարտավորությունը ավելի մեծ է գազային նկատմամբ, բնականաբար ռեսուրսների մեծ պահանջ է առաջանում, իսկ Միացյալ Նահանգների պակասուրտը բավականին մեծ է։ Եվ դուք հիշում եք, եղան խոսակցություններ Պարտքի շեմի բարձրացման մասով, եւ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակի այն նմանատիպ բարձր ծախսեր կատարելու, դա խնդրահարույց է։ Հետևաբար ես ենթադրում եմ, որ 24 թվականը Ուկրաինայի դեպի Ուկրաինա հոսող օժանդակություններ, այդ թվում ռազմական, չէ՞ որ այդ ռազմական օժանդակությունը նաև հետևը ընկած է ֆինանսներ, եւ Եվրոմիությունից եւ Միացյալ Նահանգներից համատաբար ավելի կկրճատվեն, եւ սա գործոն կհանդիսանա, որպեսզի կողմերը ամեն դեպքում սեղանի շուրջ նստեն։ Եթե դա տեղի ունենա, կարծում եմ, որ դա լավ լուր է աշխարհի համար, վատ լուր է Հայաստանի Հանրապետության համար, որովհետև նորից եմ ասում, ոչ թե կախված է նրանից, թե ինչպես կհանգուցալուծվի, ինչպես կարձականքին ժողովուրդը, ինչ կանի Ռուսաստանի տնտեսությունն ու կառավարությունը։ Իհարկե սանկցիաները շատ առանց են կիրառվում, բայց հանվում են տարիների ընթացքում։ Կուբայի նկատմամբ սանկցիաները այսպես ներդրվեցին, հանվեցին 30-40 տարի հետո, հասկանում եք, բայց ամեն դեպքում աշխարհը այնպեսին է, դուք չեք կարողացել, ամեն դեպքում Եվրոպան էլ կախված է Ռուսաստանի տնտեսությունից, եւ Ռուսաստանը Կուբա չէ, հասկանում եք, եւ ոչ էլ Իրան է, եւ այնտեղ բավականին մեծ ռեսուրսային հենք կա, դրա համար ամեն ինչ, քանի որ շահերն է առաջնորդում աշխարհը, դժվար է ասել, թե այդտեղ ինչպես խաղակարտերը կվերադասավորվեն։ Երկրորդ ուղությունը անմիջապես կախված է Հայաստան եւ Ռուսաստան, այսպես ասած, հարաբերությունների հետ։ Իհարկե գիտեք, երբ որ ամիսներ առաջ բարձրացավ ռիտորիկան, կոշտ ռիտորիկան Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, այսինքն փոխանակվեցին կոշտ ձևակերպումներով, ընդ որում ին խորին ընկալմամբ Ռուսաստանի որոշ պաշտոնյաների ներկայացրած բանը ցենզից նույնիսկ դուրս էր, բայց եւ դրան բնականաբար հաջորդեց որոշակի դեղին քարտեր, հիշում եք Լարսի անցակետ որոշակի։ Ես ամեն դեպքում կարծում եմ, որ Փաշինյանի վերջի այցը դա ուղղակի ազդակետ տալի, որ կարծես թե մենք նորից փորձում ենք հետ վերադառնալ, եթե այդպիսի կոշտացումներ հետագայում չլինի, ամեն դեպքում մեզ մոտ հնարավոր կլինի, որ նորից այս հոսքերը մենք ունենանք։ Գիտեք, վերարտահանումը միշտ էլ մենք պետք է մեր մտքերում պահենք, որ Ռուսաստանը 2 տրիլիոն դոլարնոց երկիր է իր ծավալներով։ Մենք կարողանում ենք վերարտանման միջոցով, ասենք 3 միլիարդը ապահովենք, դա չնչին գումար է, հավատացեք։ Դրա համար այդ տեսանկյունից այստեղ ևս պոտենցիալ կա։ Մենք կարողանանք 7%-անոց թիրախը խոցել, թե չէ, դա բավականին ամբիցիոզ թիրախ է տնտեսական աճի, այո, 24 թվականի համար, որովհետև երկու հարց է լինելու։ Առաջինը, այս բարձր բազայի վրա մենք ևս 7% պետք է աճենք, մեկ,
Դա նշանակում է լրացուցիչ գործոնների առկայություն արտածին, որովհետև ներքին գործոնները ես արդեն ասացի, մենք այդքան պոտենցիալ չունենք։ Եվ տեսնում ենք, որ արտանելի հատվածն էլ կարծես թե իր արդյունավետությամբ և թողարկման ծավալներով չի փայլում։ Հետևաբար, եթե այս իրավիճակը տեղի չունենա, մենք պետք է ականատես լինենք ավելի թույլ տնտեսական աճի և դրանից բխող ավելի հետևանքներով։ Շնորհակալություն, պարոն Արմյան, հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հանրային Ֆինանսների Կառավարման Միջազգային Խորհրդատու Վարդան Արամյանին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տարի, ձեզ մաղթում եմ անփորձանք անկորուստ տարի։ Կհանդիպենք։